Հայաստանի ապահով եւ անվտանգապական Եվրոպական միությունում է։ Անհրաժեշտ է քո ստորագրությունը։ Ստորագրել կարող եք շաբաթվա բոլոր օրերին։ Անհրաժեշտ է միայն անձահաստատող փաստաթուղթ։ Կարող եք մասնակցել նաեւ էլեկտրոնային ստորագրությամբ։ Այցելիր մոտակա գյուղապետարան, թաղապետարան, քաղաքապետարան, ստորագրումը։ Բաքսի ուրեմն ինիցիալ, փոխարինեք ձեր 520 բաքսի էկո 4S կես ժամանակակից կացայով։ Մանրամասները easyarsystem.get-ը։ Շարունակվում է առաջինի եթերը, տաղավարում մեր հյուրն է բանաստեղծ թարգմանիչ Հայաստանի Հանրապետության մշակույթի նախկին նախարար Հակոբ Մովսեսը։ Բարև ձեզ, պարոն Մովսես։ Շնորհակալ եմ, որ հյուրընկալվեցիք մեզ մոտ։ Քիչ առաջ հայտնի դարձավ, որ Նյու Յորքում մեկնարկել է Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանի, ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենի եւ Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովի երկակողմ հանդիպումը։ Ընդհանուր առմամբ մենք կարող ենք այսօր ինչ որ հույսեր ունենալ, որ այս հանդիպումը կարող է ունենալ, այսպես ասեմ, կառուցողական ավարտ, հաշվի առնելով, որ ԱՄՆ-ում շուտով ընտրություններ են լինելու, և կարծես թե Ալիևյան ռեժիմը հիմնական խաղադրույքը դրել է հենց այդ ընտրությունների վրա, և կարծես թե չի էլ պատրաստվում Հայաստանի հետ խաղաղության պայմանագրի ստորագրել։ Այո, այդ իմաստով իհարկե հիմա միջազգային քաղաքականության մեջ ամենաանորոշ սպասողական ժամանակներից են։ Ես ծեր հույսեր ունենալ արտահայտության արտահայտությունը կփոխարինեի, այո, մենք ուզում ենք, որ մեր հարաբերությունները նորմալացվեն, մեր եւ Ադրբեջանի միջև խոսակցություն սկսվի, խոսենք մեր խնդիրների, մեր պրոբլեմների մասին, որովհետեւ ինչքան էլ ադրբեջանցիները այսօր, այսպես ասած, վեր-վեր թռնան իրենց հաղթանակից ոգեշնչված, միևնույն է, իրենք այս ռեգիոնում Հայաստանի Հանրապետության հետ են եւ միջազգային քաղաքականության մեջ պարտավոր են նաև իրենք իրենց հարաբերությունները մեզ հետ ճշտել։ Այդպիսի հանդիպումները անկախ իրենց արդյունքներից ինձ ուրախացնում են։ Ես մտածում եմ, որ եթե սայլը այս անգամ մի սանտիմետր առաջ շարժվեց կամ չշարժվեց, դա չի նշանակում, որ հաջորդ անգամին սայլը տեղից շարժվելու հնարավորություն չի ունենա։ Մենք պարտավոր ենք քաղաքականության դիվանագիտության տեսակետից հարաբերությունների մեջ մտնել մեր հարևանների հետ, մանավանդ Ադրբեջանի, որի հետ շատ լուրջ տարաձայնություններ եւ կոնֆլիկտներ ունենք։ Եվս մեկ իրադարձություն, սահմանադրական դատարանը հրապարակել է որոշում, ըստ որի ճանաչել է սահմանադրությանը համապատասխանող կանոնակարգը, որը ստորագրվել է օգոստոսի 30-ին Հայաստանի եւ Ադրբեջանի կողմից այդ երկու հանձնաժողովների սահմանազատման, այսինքն այն համապատասխանում է մեր սահմանադրությանը։ Մենք տեսնում ենք, որ զուգահեռ գործընթացները Ադրբեջանում համենայն դեպս ես դեռ չեմ տեսնում, չկան։ Եվ տպավորությունը ստեղծվում, որ մենք ցենց բավականին լավ տեմպերով առաջ ենք գնում, բայց Ադրբեջանը ոչ։ Ընդհանուր առմամբ ինչի մասին է սա վկայում ես ձեզ։ Դա վկայում է նրա մասին, որ քաղաքական տեմպերացվածության մեջ եւ Ադրբեջանի նպատակները, խնդիրները միանգամայն այլ են։ Ադրբեջանը հայտնվել է մի քաղաքականության մեջ, որտեղ ավելի սպասողական վիճակում է, քան մենք, եւ դեռևս չի ճշտել իմ կարծիքով Եվրոպայի, Ամերիկայի, Ռուսաստանի հետ իր հարաբերությունների վերջնական նկարագիրը, իսկ նորից կրկնում եմ, դա ճշտելու համար իր հարաբերությունները Հայաստանի հետ շատ կարևոր են։ Երկրորդ, Ադրբեջանի քաղաքականությունը այս պահին պաթոսային է, քաղաքականության լեզվով ասած, ավելի, այսպես ասած, պաթոսային եւ ռետորական։ Հույս ունենանք, որ մոտ ժամանակներում իրենք ավելի ռեալ կմտածեն, իսկ մեզ մոտ պաթոսի եւ ռետրաբանության ժամանակները անցել են, մենք շատ ռեալ, շատ կոնկրետ, շատ շոշափելի
քաղաքականության մասին պետք է մտածենք, որտեղ հրետարաբանություն եւ պաթոսը տեղ չունի։ Շատ լավ, հենց ես կուզեի շարունակել այդ միտքը։ Մենք շատ էմոցիոնալ ազգ ենք եւ ունենք շատ էմոցիոնալ հասարակություն։ Ես այն կարծիքի եմ, որ սա մեզ շատ է վնասում իրականում, այդ թվում նաեւ խանգարում է որոշում կայացնողներին։ Չնայած սա որոշում կայացնողները, ինչպես դուք ասեցիք, առանց պաթոսի են դա հիմա անում, վերջին նկարները եւ երիզը, այդ տեսանյութը, որտեղ Նիկոլ Փաշինյանը, վարչապետ Փաշինյանը Էրդողանի գիրքը բնած նկարվել է իր հետ, Աննա Հակոբյանը իր, այսպես ասեմ, գործընկերոջ հետ է հանդիպել, Էրդողանի կնոջ հետ, ժպտում է, խոսում է եւ մեր ոչ միայն սոցցանցերում, հա, սոցցանցերում երևի դա նորմալ է, ԶԼՄ-ներում ինչ-որ դավաճանություն, կեղտոտ նպատակներ, հանձնում են, ծախում են, ժպտում են, թշնամուն, ձերք են սեղմում։ Այդ տպավորություն է ստեղծվում, որ մեր հասարակությունը կամ կտարված է իրականությունից այդ էմոցիոնալ պորտկոմների ենթատեքստում, կամ ուղղակի այս ամենը հատուկ ուղղորդվող ինչ-որ կամպանիա է, կամ երկուսը իրար հետ, և այս ամենը ընդհանուր առմամբ իրականության հետ, ես խոսել եմ այսօր այդ թեմայով մի վերլուծականում, որևէ կապ չունի։ Ես կուզի ձեր կարծիքը լսեի։ Հավանաբար երկուսը միասին, գիտեք, մեր ես չէի զրանա ասել, վերջին երևի հազարամյա պատմության մեջ մենք առաջին անգամ ինքներս, ես չեմ ասում ինքնուրույն, այլ ինքներս քաղաքականություն վարելու պարտավորվածության ու հարկադրանքի տակ ենք։ Այստեղ չմոռանանք, որ առանձին լոկալ լինար, ասում են, գծային քաղաքականություն չկա, դա անգամ այդ սուբյեկտայնությունը եվրոպական երկրները չունեն, ով որ ձեզ կասի, թե ենթադրենք Իտալիան այսօր քաղաքականության մեջ, համաշխարհային քաղաքականության մեջ, կամ Նորվեգիան սուբյեկտ է, դուք բառը ընկալեք որպես քաղաքական սովորական տերմին։ Մենք հայտնվել ենք այդպիսի իրավիճակների մեջ և պարտավոր ենք քաղաքականապես մտածել։ Անգամ մեր պատմական գիտակցությունը, պատմության մեր ընկալումները պարտավոր ենք գիտությունից դուրս, գիտությունը ուրիշ բան է իհարկե, պատմագիտությունը գիտությունից դուրս, մենք պարտավոր ենք մտավորականներս, քաղաքական գործիչներս քաղաքականության կտրվածքների մեջ տեսնել։ Այդ իրավիճակը մեզ ստիպում է ինքնուրույն քայլեր անել, խոհեմ քայլեր անել, չտրվել էմոցիաներին, ինչի մասին դուք մի քիչ առաջ ասեցիք, չտրվել պաթոսին, դրա փորձ իհարկե մենք չունենք, վերջին 200 տարվա մեր ամբողջ մշակույթի քաղաքականության մեջ հայրենիքի թեման, ժողովրդի թեման, չգիտեմ, մշակույթի թեման պաթոսային եւ ջատագովական է եղել, բայց նորից ես ասում եմ, որ այսօր ստիպված ենք, ես չգիտեմ լավ է թե վատ է, որ ստիպված ենք, երևի թե լավ է, հա, ինձ թվում է լավ է, այսպես ասենք, հակառակորդների, այսպես ասած, սրտին յուղ նստացնելու համար մենք պարտավոր ենք ինքնուրույն դատողություններ անել, ինքնուրույն քայլեր անել, իսկ դա նշանակում է, որ մենք, այո, մենք պետք է պաթոսից, էմոցիաներից դուրս քաղաքականապես մտածենք, դիվանագիտական։ Ես հիմա կհիմնավորեմ ինչու եմ կարծում, որ լավ է, շարունակեք։ Եթե մենք քաղաքականապես եւ դիվանագիտորեն ենք մտածում, այդ դեպքում Թուրքիան մեզ համար այս ռեգիոնում կարևոր քաղաքական տնտեսական նշանակություն ունեցող մի երկիր է, որ հետ մենք ընդհանուր, չգիտեմ, մի քանի 100 կիլոմետր սահման ունենք, որը մեր դրկիցն է, մեր հարևանն է, երբ ճանապարհը դեպի քաղաքական աշխարհ, եւ երբ այս բարերը մենք ասում ենք հարևան, իսկույն էմոցիոնալ, այսպես ասած, պատմավիպասանական պատկերացումներով դասիրակված մասան ասում է Թուրքը մեզ ինչ բարեկամ, բարեկամ բառը մենք չենք օգտագործում, մեր հարևանն է, եւ մենք եթե քաղաքակիրթ ժողովուրդ ենք, եթե քաղաքակիրթ ժողովուրդ ենք, իսկ քաղաքակրթությունը այև բանական հատկանիշներ է ենթադրում, մենք պարտավոր ենք հարաբերվել մեր հարևանների հետ քաղաքական նորմատիվներով, հարաբերվել Թուրքիայի նախագահի հետ, որը շատ խելոք քաղաքական գործիչ է, շատ խորամանկ, խելոք եւ նպատակասլաց, եւ խոսել մեր հարցերի մասին, խոսել մեր պրոբլեմների մասին, ինձ վերջին հանդիպումը Թուրքիայում Էրդողանի հետ, Թուրքիայի պրեզիդենտի հետ, մեր վարչապետի,
հուշում է, որ մենք քաղաքական կատեգորիաներով ենք մտածում, իսկ դա ինձ համար շատ լավ է։ Նախ թշնամանքի մասով ես չեմ կարող այսօր ասել, որ թուրքը մեր բարեկամն է, թուրքը մեր ընկերն է, թուրքը այսօր նույնիսկ մեր գործընկերը չէ։ Այո, թուրքը մեր թշնամին է այս պահին, այդպես է ստացվել, բայց դա չի նշանակում, որ մենք պետք է այդ թշնամությունը միայն ուժեղացնենք եւ չփորձենք։ Ես չմոռանալ ձեր միտքը, ես նաեւ չէի ուզենա, որ թուրքը մեր թշնամին է, թե թշնամին չի, ես չէի ուզենա մենք թշնամի բառը օգտագործենք։ Թուրքը մեր հարևանն է, վիտխարի տնտեսություն ունեցող, որի հետ մենք ունենք լուրջ խնդիրներ, համաշխարհային տնտեսության մեջ իր ներկայությունը ունեցող, քաղաքականության մեջ իր ներկայությունը ունեցող մեր հարևանն է, որի մեջ ունենք մենք լուրջ պատմական խնդիրներ, բայց որի հետ ունենք նաև քաղաքական ռեգիոնալ տարածաշրջանային ընդհանուր իրավիճակներ, եւ մենք պարտավոր ենք այդ իրավիճակները հաշվի առնել։ Ես տեսնամի բառը ես կուզենայի, որ տվյալ խոսակցության մեջ օգտագործենք։ Ես հենց այդ միտքն էի առաջացում տանել, եւ դա չի նշանակում, որ մենք չպետք է աշխատենք այն ուղղությամբ, որպեսզի այդ այո իրավիճակը վերանա։ Այո, հա, սա մեր պարտականությունն է, որովհետեւ ունենալով Թուրքիային փակ սահմաններով, ունենալով Թուրքիա, որի հետ մենք ունենք դիվանագիտական հարաբերություններ, մենք ենթարկվեցինք 44 օրյա ագրեսիային, որտեղ Թուրքիայի դերակատարումը կարծում եմ դժվար է գերագնահատել։ Միտքս հետևյալն է, ես ինչու եմ ասում, որ ես կարծում եմ, որ դա լավ է, որ մենք ստիպված ենք այսօր ակտիվ լինել, դիվանագիտություն վարել եւ պատասխանատվությունը վերցնել մեզ վրա, որովհետեւ մենք մի քանի տասնամյակ նույն Արցախի հարցում ամեն ինչ արել ենք, առաջի հերթին Արցախի իշխանությունները, հետո Հայաստանի իշխանությունները, որ այդ պատասխանատվությունը իրենց վրա չվերցրին։ Այո։ Ամեն ինչ Մինսկի համանախագահների վրա են գցել, Լեռնային Ղարաբաղի իշխանությունները գցել են պատասխանատվությունը Հայաստանի իշխանությունների վրա։ Այդտեղ ասում են Ռոբերտ Քոչարյանը վերցրեց բանակցությունների վրա Ղարաբաղին հանեց, որ Ղարաբաղը մեծ հաճույքով այդ լիազորությունները տվեց Ռոբերտ Քոչարյանին, որտեղ ազատվեց այն ժամանակվա իշխանությունը պատասխանատվությունից։ Ինչի դա բերեց? Դա բերեց նրան, որ այն խաղակարտերը, որը կար մեր ձեռքում, մենք տվեցինք ուրիշներին, տվյալ դեպքում առաջի հերթին Ռուսաստանին։ Ռուսաստանը խաղաց այդ խաղակարտերով այնպես, ինչպես դա թելադրում էր նրա ազգային շահերը, եւ դա նորմալ է։ Մենք կորցրեցինք Արցախը, մենք կորցրեցինք մեր հայրենիքի մի մասը, եւ այսօր մեր հայրենակիցները մնացել են Անտոն եւ Անոթեվ 100,000-ից ավել մած։ Սա առաջին հերթին շատերն են, չէ՞, ասում, ով է մեղավոր, ով է մեղավոր, Ռուսն է մեղավոր, Փաշինյանն է մեղավոր, նախկինները, չէ՞։ Ես ասում եմ, սա է իրավիճակը, սա է։ Մեղավոր են այն բոլոր մարդիկ, ովքեր չեն վերցնում իրա, խուսափում են պատասխանատվությունից։ Սերժ Սարգսյանի հայտնի այցը Ստեփանակերտի շեք, հա, երբ որ գնաց, ասաց Ստեփանակերտ, Ստեփանակերտ եք, չէ՞, երկելու, ինչու՞ չէ, չէ՞ դա եղել։ Հիմա եթե մենք չենք ուզում այդ ամենը Աստված ոչ արած է կրկնվի Հայաստանի Հանրապետության հետ, վերջապես այդ պատասխանատվությունը մեր քաղաքական էլիտան, այն մարդիկ, ովքեր գտնվում են իշխանության ղեկին, պետք է վերցնեն իրենց վրա, այդ քաղաքարտերը հավաքեն, այդ որ ուրիշների դեմ ադրված սեփական ձեռքով, եւ սկսեն խաղալ։ Միանգամայն ճիշտ եք։ Ես այդպես եմ տեսնում։ Միանգամայն ճիշտ եք, ինչ վերաբերում է թշնամությանը, մի անգամ էլ հիշեցնենք Չերչիլի հայտնի, ուրեմն, խոսը, որ Անգլիան թշնամիներ չունի, մշտական, Անգլիան ունի մշտական շահեր։ Մենք մեր հարևանների հետ հարաբերվելիս պետք է ելնենք մեր շահերից, դա շահեկան է, թե չէ, օրինակ Հայաստանի Հանրապետության համար շահեկան է Թուրքիայի հետ հարաբերություններ ունենալը, Ադրբեջանի հետ հարաբերությունները ճշտելը, Պարսկաստանի հետ հարաբերություններ ունենալը, շահեկանության տեսակետից եթե նայենք, այստեղ մեր առջև լրիվ ուրիշ խնդիրներ են ծակում։ Ես չգիտեմ շահեկանը թե չէ, սա լուրջ վերլուծությունների, տնտեսություն, շուկա, հազար ու մի վերլուծությունների արդյունքը կարող է լինել, բայց ես գիտեմ, որ հարևանի հետ հարաբերվելը քաղաքականության մեջ նորմ է, դա պարտադիր նորմ է, եւ այստեղ մի ուրիշ բան էլ ես կուզենայի ասել, որ հենց հիմա մտածեցի։ Ընդհանրապես ժողովուրդը, ազգը,
հասարակությունը, առավել ևս պետությունը, իր նպատակները չպետք է դարձնի իր համար էմոցիոնալ զգացմունքային շահարկումների և խաղարկումների առարկա։ Ամեն մի ժողովուրդ ունի իդեալներ, նպատակներ, սրբություն-սրբոցներ, թշնամանքներ, բարեկամություններ, գերմանացիները, ֆրանսիացիները, անգլիացիները, աշխարհը այդպես է կառուցված, բայց ժողովրդի ինտելեկտուալ մակարդակը երևում է ոչ թե նրանով, թե ինքը ինչ նպատակներ է դնում իր առջև, այլ թե ինքը այդ նպատակներին հասնելու համար ինչ միջոցներ է դնում իր առջև, որոնք նա պետք է կառուցի, որոնք նա պետք է տկնելով, ջանալով գլուխ բերի, որպեսի հասնի նպատակներին։ Հայաստանի Հանրապետությունը այսօր մի իդեալ ունի՝ պահպանել իր գոյությունը, պահպանել իր 3 միլիոնանոց ժողովրդի պետությունը, պետականությունը, զարգացնել դա և առաջ գնալ։ Սա ինչ միջոցներով պետք է արվի, արդեն այստեղ կերևա մեր ոչ թե հայրենասիրական, պաթետիկ, այսպես ասած, ճղագար, մոլուցկային վերաբերմունքը, այս կամ այն հարցի նկատմամբ, այլ մեր միտքը, մեր ինտելիգենտը, մենք ի վիճակ ենք քաղաքականություն անելու, մենք ի վիճակ ենք հայրենիքի պետության մասին մտածել նաև քաղաքական կատեգորիաներով և ոչ թե թշնամի, բարեկամ, կոտորած, եղեռն, որոնք իհարկե անմոռանալի են, անուրանալի են։ Մենք կարող ենք նաև սրանք օգտագործել, մեր պատմությունը օգտագործել մեր այսօրվա պետական կարգավիճակները ամրապնդելու համար։ Ես մեր պետության հիմնական խնդիրը համարում եմ սա, միջայլոց հասարակության խնդիրն եմ հիմնականում սա համարում, սա իհարկե նոր իրավիճակ է մեզ համար, շատ հեշտ է, գիտեք, ասենք, Գևորգ Մարզպետոն և ՊԵՊ-ը կարդալ և հայրենիքը սիրել, շատ դյուրին բան է, բայց շատ դժվար բան է, շատ դժվար բան է այդ հայրենիքը զորացնելը, այդ հայրենիքը պետություն սարքելը, այդ հայրենիքի, այսպես ասած, տնտեսությունը, չգիտեմ, ազգագրությունը, բնակչությունը ավելացնելը, դրանց համար մտածելը, մեր առջև այսօր այդ խնդիրներն են կանգնած։ Գիտեք, Ուինստոն Չերչիլը նաև ասել է այդ միտքը, որը դուք արտահայտեցիք, նա այն օգտագործվում է նաև հակառակ ուղղությամբ, հակառակ իմաստով, չկան հավերժ դաշնակիցներ, կան հավերժ շահեր։ Այո։ Չէ՞։ Այո։ Եվ այդ ամենը ցավոք Ռուսաստանը մեզ ցույց է տվել եւ մենք դա սկացել ենք մեր մաշկի վրա։ Այս առումով այսօր Հայաստանը դա իմ անձնական կարծիքն է, կանգնած է մի ջրբաժանի առջև, և քանի որ մենք այդ ամենը զգացել ենք, համտեսել ենք և հասկանում ենք, որ Ռուսաստանից մենք չենք կարող ակնկալել, այսպես ասեմ, հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունները հավերժ չեն, մենք դա արդեն հասկանում ենք, դա փաստ է։ Եվ այստեղից գալիս է մի հրամայական փորձել ստեղծել նոր հարաբերություններ նոր դաշնակիցների հետ, այն երկրների հետ, որոնց հետ մեր շահերը, մեր ազգային շահերը ունեն գոնե մասնակի համընկում։ Այս առումով ես որպես ԵվրաԿՎ-ի նախաձեռնող անդամ, խմբի անդամ, կարծում եմ, որ մեր ճանապարհը այսօր գնում է դեպի Եվրամիություն, դա ճանապարհներից մեկն է, շատ կարևոր ճանապարհ, և ես կարծում եմ և վստահ եմ, որ այդ ճանապարհի միջոցով մենք կարող ենք ժամանակի ընթացքում ապահովել ոչ միայն արտաքին անվտանգություն, մասամբ, ամեն ինչ, ինչ ես ասում եմ, դա մասամբ, մենք հասկանում ենք, չէ՞, որ դարման չկա և համապարփակ լուծումները այստեղ դժվար են մենք գտնենք, այլ նաև ներքին անվտանգային հարցեր, որովհետև մեր երկրում, ինչ թաքցնենք, շատ լուրջ խնդիրներ կան նույն ներքին ռեֆորմներում, բարեփոխումներում, որոնք գնում են, շատ դանդաղ գործընթացներ են, դատական համակարգ, ոստիկանություն, և մեզ պետք է որոշակի ստիմուլ, չէ, դրսից, և հենց Եվրամիության ճանապարհ դեպի Եվրամիություն, ես դիտարկում եմ նաև այս համատեքստում, կուզեի նաև ձեր կարծիքը իմանալ։ Վերջին տարիների ամենաակտիվ և ամենաթունդ խոսակցություններից է ձեր բարձրացրած հարցը։ Այստեղ ես ուզում եմ հարցի քաղաքական կողմը մի կողմ թողնել, որը վերջին 2-3 տարում մեր ժողովուրդը իր աչքերով տեսավ և իրեն թվում է, թե ինքը երազ է տեսել, ինքը տեսավ, որ իր, այսպես ասած,
դարավոր բարեկամ Ռուսաստանը իրան ուղղակի կցեց։ Իր երկիրը, իր սուրբ երկիրը, 3000 ամյա իր հողը, Ղարաբաղը հանեց եւ տվեց Բեղզեբուղին։ Սա ես ասում եմ պատկերավոր։ Անում եմ իմ այն կարծիքին, որ մենք Ադրբեջանի հետ պետք է լավ հարաբերություններ կարողանանք ստեղծել։ Այստեղ ես կուզենայի անկախ նրանից, որ Հայաստանը իր մշակութային արժեհամակարգերով իհարկե համաեվրոպական, համակրիստոնեական, այսպես ասած, օրգանիզմի մեջ է, ես կուզենայի, որ մեր ժողովուրդը լավ հասկանար Ռուսաստանի հետ մեր լինելու հնարավորությունները։ Տեսեք, ես ասում եմ հնարավորությունները, թողնենք 13-րդ դարը, թողնենք 20-րդ դարի սկիզբը, 1920-ական թվականները, թողնենք Նախիջևանը, թողնենք, որ մեր աչքի առաջ 3 տարի առաջ ինքը Ղարաբաղը ուղղակի հանեց եւ տվեց թուրքերին, ադրբեջանցիներին, եւ ասենք հետեւյալը. Մենք այսօր Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները ճշտել համար պետք է հասկանանք մի բան, թե Ռուսաստանը այդ առելի կայսրություն, այդ առելի պետությունը ինչ է ուզում, ուր է ուզում գնալ։ Ես Հայաստանում եւ մեզանից ինչ է ուզում, դա լավ է արվում։ Ես Հայաստանում սրա մասին թե ռուսասերներից, թե հակառուսներից լուրջ խոսակցություն չեմ լսել։ Ես կարող եմ ասել Ռուսաստանը ինչ է ուզում մեզանից։ Մեզանից հասկանալի է, հասկանալի է, բայց ընդհանրապես մենք մոտավորապես հասկանում ենք եվրոպական քաղաքակրթության եւ քաղաքականության, այսպես ասած, հանգրվանները, որոնք են, որտեղ է ինքը տանուլ տվել, որտեղ է ինքը առաջ գնում, տնտեսություն, մշակույթ եւ այլն եւ այլն։ Ռուսաստանի մասին դատողություններ անողները թող ինձ անհասկես կան եւ այսօր բացատրեն, թե ինչ է ուզում Ռուսաստանը, Ռուսաստանը ինչ երկիր է ուզում սարքել, ինչ է ուզում ստանալ, եւ եթե այս հարցին պատասխանվի, նոր այդ ժամանակ մենք նստենք եւ մտածենք Ռուսաստանի հետ գնալու ճանապարհ մենք ունենք իր նպատակների, իր կայսրությունը ամրապնդելու նպատակների մեջ, մենք իրեն ինչի համար ենք հարկավոր, չլինի մենք հարկավոր ենք նրա համար, ես բազմիցս այս օրինակը բերել եմ, որպեսզի Ռուսաստանը ճանապարհին մեզ իր գրպանից հանի եւ որպես վկուսնյաշկա, որը տալիս են շներին, որպես համավիկ, քցի սրա նրա բերանը, ինչպես որ արեց 20-ական թվականներին, ինչպես որ արեց սրանից 3-4 տարի առաջ Արցախի հետ, այո։ Այո, եթե այս հարցին պատասխանվի եւ ինձ համոզեն, որ մենք Ռուսաստանի հետ ռուսա-թուրանական երազված պետության կազմում մենք անելիք ունենք, մենք գնալիք ունենք, ես կասեմ, հա, իհարկե գնանք Ռուսաստանի հետ, բայց պատմությունը ինձ ուրիշ բան է ասում, Խաչատուր Աբովյանից սկսած մինչև այո վերջին մեր աչքի դեմ եղածը, որը որոշ ստահակներ չեն խորշում այսօր մեր ժողովրդի եւ մեր իշխանությունների գրպանը քցելուց։ Անամոտաբար հայտարարում եմ, որ չգիտեմ Ղարաբաղը այսինչը տվեց թուրքերին, այսինչ անձը տվեց, ոնց որ դե մենք կարծես թե վերլուծեցինք եւ հասկացանք ինչ է տեղի ունեցավ, ով տվեց եւ ինչպես տվեց։ Այս բաները պետք է մեր ժողովրդին բացատրվի։ Ես կարծում եմ, որ մեր ժողովուրդը դարավոր բնազդուն է եւ ինքը գիտի Ռուսաստանի հետ իր անսնելիք ճանապարհի գինը։ Իհարկե այստեղ հազարավոր նրբություններ կան, որոնք պետք է հաշվի առնել, բայց ես եմ կարծիքին եմ, որ մեր ժողովուրդը այսօրվա Ռուսաստանի, այսօրվա իմպերիայի հետ գնալիք ճանապարհ չունի այն իմաստով, որ դա շատ վտանգավոր ճանապարհ է։ Տեսեք, վրացիները իրենց հաշվարկները սահման ունենալով Ռուսաստանի հետ, խնդիրներ ունենալով Հյուսիսային Կովկասում ժողովուրդների, այսպես ասած, չեչենների, մյուսների հետ, կովկասյան ժողովուրդներով ապահովված լինելու կամ չլինելու հետ, իրենց հաշվարկները ես չգիտեմ ինչի վրա են արել, բայց մեր հաշվարկները շատ ավելի հստակ են։ Այսօր Ռուսաստանի հետ լինել նշանակում է Ռուսաստանի գրպանում ռուսական թուրանական հանրապետության հետաքրքրությունների համար օգտագործվող մի օբյեկտ դառնալ։ Հա, Ռուսաստանի հետ ամեն ինչ պարզ է։ Այնուամենայնիվ, այսպես ձևակերպեմ հարցը, շատ պարզ։ Մեր ինչին է պետք գնալ Եվրոպա Հայաստանի։ Մարդիկ հենց այդպես է դա հարցը բարձրացնում։ Հասկացա, դուք տեսեք,
Նախ Ռուսաստանի վրա, որ մեր դատողությունները անում ենք, մենք տեսնում ենք, որ Ռուսաստանը եւ Ռուսաստանի պես պետությունները պարտավոր են համակարգեր ստեղծել, դա սովետի ժամանակ կոչվում էր լագեր, ճամբար, ասում էին սոց լագեր։ Եվ ամերիկացիներն են դա անում, եւ եվրոպացիները, եւ չինացիներն են փորձում անել։ Ռուսաստանը այսօր փորձում է իր լագերը ստեղծել, իր ճամբարը ստեղծել, միայն թե ասիական մասերում, թուրանական մասերում, իր հաշվարկների մասին, իրենք իրենց հաշվարկների մասին գրում են, մենք կարդում ենք, շատ լավ գիտենք։ Եվրասիականություն։ Այո, այդ եվրան էլ ասում են, որպեսզի ասիականության դիմաց ինչ-որ մի հատ մեղմացուցիչ բան դնեն, մեր ժողովուրդը ինքը պարտավոր է որևէ մեխանիզմ տեսնել, որի մեջ ինքը կաշխատի, ինքը արժեք ունի, իրենց արժեքը ներկայացնում, անկախ նրանից այդ արժեքը մեծ արժեք է, փոքր արժեք է, բայց ինչ որ մի անփոխարինելի բան, այնպես ինչպես ընդհանրենք Mercedes մեխանայի մեխանիզմի մեջ փոքր ու մեծ մասեր չկան, շարժիչը նույնքան կարևոր է, ինչքան անիվի վրայի այդ պատուտակը, որը եթե թռավ, անիվը կիջնի եւ մեքենան կկանգնի։ Մեր ժողովուրդը պետք է հաշվարկներ անի իր աշխարհագրական, մշակութային իրավիճակները ճիշտ գնահատի, տեսնի ինքը ինչ արժեք ունի, եւ այո, եվրոպական համակարգի մեջ ինքը որտեղ կարող է տեղավորվել, որպիսի այդ համակարգը իր կարիքը ունենա եւ առանց իրեն ինչ որ մի բան պակաս լինի։ Եթե ինքը այս չափանիշներով մտածենք, մենք տեսնենք, որ մենք եվրոպական ընտանիքի մեջ լինելու շատ առավելություններ ունենք, թե աշխարհագրականորեն մենք կարող ենք ճանապարհային ուղիների առավելություններ տալ եւ մեր հարևաններին, եւ եվրոպացիներին, եւ դեպի Եվրոպա գնացող մեր հարևաններին, թե մշակութային տեսակետից մենք կարող ենք արևելքի եւ արևմուտքի, այսպես ասած, կապ ապահովող մի ինքնատիպ երևույթ լինել համակրիստոնեական համակարգի մեջ, թե քաղաքացիական դեմոկրատիայի այս ռեգիոնում, այս տարածաշրջանում քաղաքակրթական, քաղաքացիական եւ ժողովրդավարական արժեքներ տարածելու։ Մի խոսքով, մենք ունենք մեր բռնելու տեղերը, մնում է, որ դրանք ավելի ճշգրտենք եւ ավելի պինդ բռնվենք։ Հուսանք, որ այդ ամենը կստանա հստակ քաղաքականության ձև։ Մեզ միայն մենում է դա։ Շատ շնորհակալ եմ ձեզ, պարոն Հակոբ Մովսես, մեր հյուրներ բանաստեղծ, թարգմանիչ, Հայաստանի Հանրապետության մշակույթի նախկին նախարար Հակոբ Մովսեսը։ Ես այսքանով ավարտում եմ մեր այսօրվա աշխատանքը, կհանդիպենք։